Հավական երկար պստի հարդ պատասխան պահանջող հարց է, բայց ես փորձեմ կարճ պատասխանել դրան։ Աշխարհում չկա մի երկիր, որտեղ հաջողած լինեն կոռուպցիայի դեմ պայքարել պատիժների խստացմամբ։ Կան երկրներ, որտեղ կոռուպցիայի համար մահապատիժ է։ Միևնույն ժամանակ այդ երկրները բավական բարձր վականիշային տեղերում են բացասական տեսանկյունից, կոռուպցիայի մակարդակի տեսանկյունից։ Կոռուպցիայի դեմ պայքարում են ինստիտուցիոնալ բարեփոխումներով, ինչը այժմ գրեթե չի արվում։ Ես պիտի փաստեմ մի քանի իրողություն, թեպետ տնտեսությունը իմ նեղ մասնագիտացման ոլորտը չի, բայց կարծում եմ այս արձանագրումները մեր քաղաքացիներից շատ-շատեր ունեն։ Մեկ անձից կատարված գնումների բանով, տոկոսային հարաբերակցությամբ, այս իշխանություն կոչվածը ռեկորդների ռեկորդն է կնքել։ Թարգմանաբար մեր քաղաքացիների համար ասեմ, թե դա ինչ նշանակում է, որ ոչ տենդեր, ոչ նորմալ մրցակցություն, ուղղակի որոշում են, որ այսինչ կազմակերպությունից են գնում ահա։ Սա այդ թվում նաև նախկին, այսինքն մեր իշխանությունների օրոք անընդունելի մոտեցում են, եւ հնարավորինս միշտ փորձում էին խուսափել մեկ անձից գնումներից։ Ես կարող եմ երկար շարունակել կոռուպցիայի հետ կապված խնդիրները, բայց մեր քաղաքացիներին շատ պարզ ու շատ հեշտ մի հարց կտամ, որը կարող է շատ մեկ կամ երկու քայլով պատասխան տալ, թե ինչ մակարդակ է կոռուպցիայի տեսանկյունից հիմա։ Պարզապես բացել ԿՊ-ի կողմից առաջադրված պատգամավորների, բարձրաստիճան պաշտոնյաների, նախարարների, փոխնախարարների, մարզպետների, քաղաքապետերի հայտարարագրերը 6 տարի առաջ պաշտոնը ստանձնելուց ու հիմա այդ անգազ անջուր առանձնատները, որտեղ է զորախբերում է, 2-3 բնակարանները Երևանի կենտրոնում, մեքենաները, բիտքոինները, կրիպտոարժույթների առրելի ծավալներ են որոշ պատգամավորներ հայտարարագրում, կանխիկ գումարները, եթե չեմ սխալվում, մի պատգամավոր կա, որ մի քանի տարվա մասնավոր ձեռներեցության արդյունքում 150,000 դոլար էր, հա, ոնց որ կուտակել, հա, ընդ որում տաքսի քշելը որևէ վատ բան իր մեջ չի պարունակում, ես էլ եմ դա հասցրել անել ժամանակին Ամերիկայում սովորելու տարիներին, բայց նույնիսկ Ամերիկայում ինձ չէր հաջողվել 150,000 դոլար, անկեղծ ասեմ, անուն ազգանունը չեմ հիշում, այդ պատգամավորը, եթե չեմ սխալվում, Աննա Հակոբյանին բարեկամ էր գալիս։ Եվ նաև հետո պարզաբանեցի, որ ոչ թե տաքսի է քշել, այլ տաքսի սերվիս է ունեցել։ Ահա, լավ, բայց իր հայտարարագիրը այլ բաներ հուշում։ Գուցե, գուցե։ Համաճան կարող է դուք տեսեք, տարբերությունը կայանում է հետևյալում։ Ես հիմա տեսնում, որ իշխանությունը գլխավորում է կոռուպցիան հաշվի առնելով եւ ԱԺ նախագահության այս կամ այն ազգակցականների կապերը հաշվի առնելով, թե որոշ նախարարների պահվածքը, որոշ մարզպետների պահվածքը, այնպես որ այդ ներողություն եմ խնդրում, բզեզները չեն կարող պայքարել մեղրի դեմ։ Եվ խնդրում եմ հարցնեք այն մարդկանց, ովքեր հիմա Հովիկ Աբրահամյանի հետ շատ ավելի սերտ եւ ամենօրյա շփում են ունենում, քան ես, իսկ ես առհասարակ շփում չեմ ունենում։ Հայաստանի կոռուպցիան։ Լավն է փորձը հարց, բայց համենայն դեպս Հայաստանի Հանրապետական Կուսակցության իշխանության տարիներին իհարկե եղել են կոռուպցիոն դասեր։ Իհարկե եղել են։ Դրանք եղել են աշխարհի բոլոր իշխանությունների եւ բոլոր պետությունների ժամանակ։ Դրանց դեմ մենք վարել ենք ինստիտուցիոնալ պայքար, ոչ թե այսպես, երբ որ հայտարարություններով են պայքարում ինչ-որ բաներ, այլ ինստիտուցիոնալ պայքար։ Հիշեցնեմ, որ հայտարարագրման, բարձրաստիճան պաշտոնյաների եւ շատ ու շատ այլ բարեփոխումներ իրականացվել են հենց Հայաստանի Հանրապետական Կուսակցության իշխանության տարիներին եւ կողմից։ Պարոն Մամեջանյան, մի ճշտող հարց ու վերջը կներես։ Այդ սկզբում ասացիք, որ պետք է պատիժ չլինի, մի հատ կարճ դայել։ Ես չասացի նման բան, ես ասացի, որ կոռուպցիայի դեմ ես նման բան չեմ ասում։ Շտկելու հարց չկա, այստեղ կան ընդհանրապես նորից բացատրելու հարց։ Կոռուպցիայի դեմ
պատիժների բարձրացման պայքարը ամեն անարդյունավետն է, կորուպցիայի դեմ անհրաժեշտ է պայքարել կորուպցիոն ռիսկերը վերացնելով ինստիտուցիոնալ կերպով։ Իհարկե հիմա այդպեսի բան չկա, եթե մեկանցից գնումները ամենամարծր ծավալն են գրանցում, ու այսպես կարող եմ ես երկար շարունակ։ Պարոն Ամիջան, մի բան էլի հասկանանք, դուք ասում եք հայտարարությունների մակարդակով չպետք է լինի, հիմա իշխանությունները, գործող իշխանությունները ձեզ են մեղադրում կոռուպցիայի մեջ թաթախված լինելու մեջ, բայց մեծ հաշվով տենց ուղիղ օրինակներ դեռևս դատական ակտեր չկան, հստակ փաստեր չկան, դուք էլ իրենց եք պլանանում, հիմա ակնարկներ են արվում, օրինակ իշխանությունները մեղադրում են, որ նախկին ենթադրյալ կոռուպցիոն արվակներ, որոնք որ մայր գետից փոխվել են, հիմա իշխանական գետակների հետ են շփվում, օրինակ իրենց են մեղադրում, անդադ իրենց տղյակներն են պատանշում, բայց իրենք հասկացա, պարոն Մարկարյան, տարբերությունը կանոն տիկնազորիկը դոլարով միլիոնատեր էր, շատ ու շատ դոլարով միլիոնատեր էր կան Հայաստանը, պատասխանը ներկայացեք այս իշխանությանը, փորձեմ փաստերով ներկայացնել հետեւյալը, տարբերությունը իմ եւ այս իշխանությունների կայանում են անում, որ ես քնչական մարմինների վրա որևէ ազդեցություն չունեմ, եւ այս իշխանությունները սկսած 18 թվականից մինչեւ այսօր ունեին 5 տարի հստակ հասցեական անվանական բացահայտումներ գործելու համար։ Ես կդժվարանամ կոնկրետ թվեր այս պահին հասել, բայց տոկոսային համադրումը կասեմ, որ մասնավորապես հանրապետականի իշխանավորման ընթացքում պաշտպանության նախարարության ֆինանսավորման, պաշտպանության նախարարության բյուջետի, այսպես ձևակերպեմ, մեջ հայտնաբերված չարաշահումները, կոռուպցիոն ռիսկերը եւ այլն եւ այլն 0.01%-ից պակաս էին։ Դուք թվեք ավարտեմ։ Հետևաբար այս տրամաբանության մեջ խոսել համատարած կոռուպցիա, թալան եւ այլն հասկանացությունների մասին իմ համար անընկալելի է։ 5 տարի շարունակ փնտրել եւ չգտնել ասցեական անվանական դրա դրսեւորումները վկայում է հետեւաբար, կարծում եմ, մի բանի մասին, որ իրենք ժամանակին ժողովրդին խափելով, այլ նպատակներ ունենալով, Արցախի անվտանգության, Արցախի ինքնորոշման նկատմամբ այլ նպատակներ ունենալով, որպես պատճառ օգտագործել են ժողովրդի արդար պահանջ արդարության եւ կոռուպցիայի բացահայտման եւ եկել են ինչ-որ։ Ուզում եմ հիշեցնել պարոն, որ ձեր իշխանության օրոք նաեւ պաշտպանության նախարարը հասցրել է ձեռք բերել 2.5 Կարծում եմ Վիգեն Սարգսյանը դրա բարձաբանումը մանրամասն տվել է։ Մանրամասն տվել է Վիգեն Սարգսյանը, բացեք իր գրածը մեջ պատասխանեք։ Երկե առնու հնարավոր չի չունենալ մի բան, որը վաճառել է, ես չեմ պատասխանում ակնհայտ բաները հետքել։ Բա հիմա ուզում ենք հասկանալ, որ 2.5 միլիոն դոլար։ Կարծում եմ, որ Վիգեն Սարգսյանը դրա մասին մանրամասն պատասխանել է, ես չպիտի դրա մասին խոսեմ։ Վիգեն Սարգսյանը դրա մասին մանրամասն խոսել է։ Իհարկե թիմի անդամ, ասեմ, ավելին Վիգեն Սարգսյանին համարում եմ իմ ավակ ընկերը։ Իսկ ինքը դա թիմի անդամ է։ Իհարկե նշանակում է լինել Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ։ Պարոն Մամիջան, այս իշխանությունը ապիկար է, անկարող է, չգիտեմ, պայմանավորվածություններ ունի ինչ-որ մարդկանց հետ, և քրեական գործեր չի արվում կամ հարուցում է, չի կարողանում չվերջանալ, չի դատում։ Վստահեք, որ ձեզ աշխատանքից չեն հանի այս ընդդումներից հետո։ Եվ հիմա մենք հիմա իմ հարցը, իշխանությունները դնենք մի կողմ, հասարակության հետ ենք մենք շփվում, հասարակությունը տեսել է, թե այդ մարդիկ, իշխանության ներկայացուցիչները, ովքեր տարիներ շարունակ միայն պետական պաշտոններ են զբաղեցել, ինչպիսի ունեցվածք ունեն։ Հիմա դնենք մի կողմ դատարան, թե չեն դատել, ապիկարեն չեն դատել։ Այդ մարդիկ այդ ունեցվածքը որտեղից են կուտակել, ամբողջ կյանքում պետական պաշտոններ զբաղեցնել։ Տեսեք, նախ եթե համակարգային չի եղել այդ, ձեր հարցադրմանը պատասխանել հնարավոր չի, որտեղ դուք ասում եք այդ մարդիկ, յուրաքանչյուր մարդու պարագայում, Գարիկ Խաչատրյանը, յուրաքանչյուր մարդու պարագայում նրանք առանձին պատմություններ են, բայց անում ենք մի քանի արձանագրում։ Արձանագրում համար 1. Ժողովրդին խափելով ասում ես, որ համատարած կոռուպցիա է, բոլոր դեպիները, պարոն Մամիջան, չի տեսնում այդ, եթե դուք շարունակեք եւս մեկ անգամ կյանքում նման ձևակերպմամբ ինձ հարց տալ, ապա երկրորդ անգամ եմ ասում, որ երբեք որևէ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր չի պատասխանի ձեր հարցերին, եւ ես կարծում եմ, որ դուք առաջին հերթին պիտի ներողություն խնդրեք այս ժողովրդից։ Ինչ վերաբերվում է ինչ վերաբերվում է, որ խափում ես մարդկանց, ասում ես, բոլորը գողանում են, բոլորը ցարանում են, հետո գալիս ես իշխանության, ունենում ես բոլոր լծակները, ու փաստացի ոչ մի բան չես ապացուցում, ոչ մի բան, դուք տարբեր պատճառներ նշեցիք, թե ինչի պատճառով կարող է դա տեղի ունենալ, բայց փաստը մնում է փաստ, ոչ մի բան չես ապացուցում, փաստը։ Երկրորդ, փաստը կանում է հետևյալում, որ այժմյան իշխանավորները որոշ դեպքերում ունեն շատ ավելի մեծ ֆինանսական միջոցներ, ինչ ժամանակին եղած պաշտոնյաներ։ Պարզապես քաղհասարակությունը, որոշ միջազգային կազմակերպություններ, որոշ անհատներ երևի կովիդից հետո, իսկ կովիդը առհասարակ տեսողության վրա ազդում է,
տեսողական որոշակի շուտան էլ, տեսողական որոշակի խնդիրներ են ունենում եւ ոնց որ այդքան էլ ուշադիր եւ խոշորացույցի տակ չեն հետևում, թե այս կամ այն ԿՊԱ-ական պաշտոնյան ինչ հարստություններ է դիզել։ Հետևաբար իմ մոտ առաջանում է տրամաբանական հարց, որը նաեւ առաջանում է մեր քաղաքացիների մոտ։ Այդ ինչ ծառայությունների դիմաց ներ հայաստանյան կամ հայաստանից դուրս գտնվող օտարերկրյա շահային խմբերին ինչ ծառայությունների դիմաց այս պահին որոշ միջազգային իրավապաշտպան եւ կոռուպցիայի դեմ պայքարի պայքարով զբաղվող կազմակերպություններ այդպես էլ չեն արդարադարձ։ Ես մեր ունեցվածքի հետ կապված, պարոն Հակոբյան, շնորհ անգամ եմ պատասխանում, ես չեմ զբաղվում այս կամ այն մարդու հարկերի թաքցնելու կամ չթաքցնելու հարցերով։ Գտեք Գագիկ Խաչատրյանին, կարծում եմ իշխանությունները ձեզ հարցում շատ օգտակար կլինեն եւ իրեն հարցրեք անձամբ։ Ես պատասխանատու եմ իմ հայտարագրի համար եւ իմ կուտակած վարկային պարտավորություններին։ Կարծում եմ, պարոն Մամիջանյան, իշխանությունը ձեր ժամանակ այդ գաղտնիքների հետ ինչ-որ պայմանավորվածություններ, գործարքներ եւ այլն, հիմա իրենց հետ կարող է նման ես կարծում եմ դրա համար երկու հասցեատեր կա այդ հարցը տալու իշխանությանը եւ խոշոր բիզնեսի սեփականատերերին, որոնցից որոշները այս պահին նստած են Հայաստանի պետության ազգային ժողովի լեգումար նիստերի դահլիճում։ Այլ հարցեր ունեք։ Որոնց բիզնեսներին դու գնում եք եւ ձեր առաջնորդը գնում է կարմիր լենտեր կտրում։ Երևան քաղաքում ցանկացած բացվող խոշոր բիզնես այս կամ այն առումով վաղ թե ուշ բերելու է հարկեր եւ աշխատատերը Երևան քաղաքի քաղաքացիներին։ Ես անձամբ օգնում եմ բացառապես մի կետից, որ իմ հայրենակիցներին, իմ քաղաքացիներին խաբել են 18 թվականին եւ երկրորդ անգամ լկտիաբար խաբել են 21 թվականին գերիների վերադարձը, Ղարաբաղյան հակամարտությունը եւ կեղծ ի սկզբանե ինքը գիտակցելով կեղծ խաղաղության օրակարգը վաճառելով ԿՎ-ի դիմաց։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Ես լսել եմ, բան։ Դուք եք աճեցել։ Ձեր օրոք են աճել։